Այսօր շատ հետաքրքիր մի թեմայի շուրջ ենք խոսելու՝ հայրենադարձություն, մարտահրավերները և հեռանկարները։ Մի թեմա, որի շուրջ կարծես հանրային դիսկուրսը, քաղաքական դիսկուրսը շատ ակտիվ է, բայց գործնական առումով այդքան մեծ ձեռքբերումներ չունենք։ Կխոսենք այդ մասին։ Հայրենադարձությունը ինքնին ելքի երկիր վերադառնալու գործընթացն է, կամ էթնիկ հայրենիք, այսինքն դրանք շատ լայն սահմանման են ենթարկում հայրենադարձության խնդիրը, քանի որ կարող է պատահել, որ ելքի երկիրը ծերունդներ անց հայրենիք չի դիտարկվում մարդկանց համար։ Ուրեմն հայրենադարձության խնդիրը, ծագման վայր վերադառնալու այս գործընթացը, շատ պետություններ, հատկապես ազգային պետություններ համարում են ներգաղթի քաղաքականության մեջ, ներգաղթի ավելի ընդունելի և խրախուսվող ձևերից մեկը։ Այստեղ կա քաղաքական խնդիր, ազգային և կրոնական խնդիր։ Ազգային պետությունները հասարակության, այսպես ավելի հոմոգենության համար, կարիք ունեն վերադարձնելու իրենց էթնիկ կամ կրոնական խմբերին և խրախուսում են այդ վերադարձը։ Եթե վերադառնանք Հայաստանին, ապա կտեսնենք, որ այս խնդիրը հոմոգենության մի էթնիկ Հայաստանում այդքան էական հարց չէ, բայց ինչու ենք մենք ավելի հակված հայրենադարձության ձևին ներգաղթի քաղաքականության մեջ, քան այլ էթնիկ խմբերի ներգրավմանը։ Այստեղ իհարկե մեր անվտանգության խնդրի հանդեպ մեր գերզգայունությունն է։ Երբ որ մենք անվտանգության խնդիրը ոչ միայն մեր ֆիզիկական անվտանգությունը, պաշտպանությունն ենք համարում, այլ նաև ազգայինի պահպանումը, ինքնության պահպանումը կամ մշակույթի պահպանումը, իհարկե սա այլ խնդիր է քննարկման, ինչու այդպես, դա պատմական իրադարձությունների, մեր աշխարհաքաղաքական հարևանության կոնֆլիկտ ունենալու և այլ պատճառներով այդպես ձևավորվել է այդ մտայնությունը, համենայն դեպս մենք ավելի հանդուրժող ենք հայերի ներգաղթի պարագայում, քան այլ էթնիկ խմբերի։ Բայց այս հայրենադարձության խնդիրը նաև շատ կարևոր է ժողովրդագրական հարցերի կարգավորման համար և տնտեսական կապիտալի ներգրավման, մշակութային բազմազանություն մտցնելու երկրում, գիտական, կրթական և այլ ասպարեզներում զարգացում ունենալու համար։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը ինչպես է պատրաստվում իրականացնել այս քաղաքականությունը հայրենադարձության, քանի որ մենք տեսնում ենք այսպես հանրային ելույթներում այդ խրախուսումը վերադարձի, բայց կարծեք թե չկա քաղաքականության դա իրականացնելու։ Իսկ մենք տեսնում ենք, որ աշխարհի տարբեր երկրներում այդ գործընթացը առանց քաղաքականության, առանց իրավական կարգավորումների, առանց հատուկ ծրագրերի հնարավոր չէ հաջողությամբ իրականացնել։ Ես կարող եմ հղել ընդամենը երկու փաստաթուղթ, որտեղ պաշտոնապես ֆիքսված է հայրենադարձության շուրջ երկրի հանձնառությունը, պետության հանձնառությունը, նկատի ունենալով հեղափոխությունից հետո, հատկապես այս շեշտադրումները, երբ որ փոխվեցին։ Փաստաթղթերից մեկը կառավարության ծրագիրն է, որտեղ կա Սփյուռքի հետ կապել ենթաբաժին և սահմանվում է 4 ուղղություն, դրանցից մեկը հայրենադարձության խթանում և Հայաստանում սփյուռքահայերի ինտեգրման աջակցություն։ Մյուսը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի այդ լիազորությունների մեջ մտնում է Հայաստան սփյուռք գործակցության համար առաջարկություններ ներկայացնել վարչապետին հայրենադարձության և Հայաստանում սփյուռքահայերի ինտեգրման ուղղությամբ։ Այս երկու պաշտոնապես արձանագրված շեշտադրումներից դուրս հայրենադարձության մասին մենք ոչինչ չունենք։ Եվ մյուս գործընթացը, դա վերջերս ազգային ժողովում հայրենադարձության օրենքի նախագծի քննարկումն է, որը դեռևս նախնական փուլում է և դեռ պետք է այսպես գործընթաց գնա։ Այստեղ ես ուզում եմ շեշտադրել, որ այս հայրենադարձության մասին օրենքի մշակումը պարզապես պետք էր իրականացնել քաղաքականության մշակումից հետո, քանի որ օրենսդրական կարգավորումների իրավական ձևակերպումները գալիս են լրացնելու հրճակված քաղաքականությունը, ոչ թե հակառակը, այսինքն գործընթացը ինչ-որ ձևով սկսել է ընթանալ, բայց ոչ այդքան ճշգրիտ ուղղությամբ։ Ինչու ենք մենք հայրենադարձության համար փորձում ունենալ այս կարգավորումները, հա, մենք կարող ենք ասել, մենք որպես պետություն հրճակում ենք մեր այդ
քաղաքականությունը, բոլորին հրավիրում ենք Հայաստան, Հայաստանը կարծես գնում է ժողովրդավարացման ճանապարով, մեծ փոփոխություններ են տեղի ունեցել եւ այլն, բիզնես ազատություններ ենք տալիս, մի խոսքով խրախուսում ենք Սփյուռքի ներառվել Հայաստանում։ Այս ուղղությամբ գնալը ոչ մի շոշափելի արդյունք չի կարող տալ, քանի որ չնայած բոլոր պայմաններին անհրաժեշտ է քաղաքականություն եւ անհրաժեշտ է դա նայել երկու ուղղությամբ՝ Հայաստան եւ Սփյուռք։ Հիմա Հայաստանի ասպեկտը նայենք, հետո կանդրադառնանք Սփյուռքին։ Ինչ քաղաքականություն կարող է իրականացնել Հայաստանը հայրենադարձության ուղղությամբ։ Կարող է ունենալ կամավոր վերադարձի քաղաքականություն, այսինքն դռները բաց են, խնդրեմ հայրենադարձվեք։ Հա, դա միշտ եղել է, նույնիսկ ամենադժվար Հայաստանի տարիներին մենք ունեցել ենք հայրենադարձության դեպքեր եւ խմբեր։ Երկրորդը իրավիճակային կամ բռնի հայրենադարձությունն է, երբ որ մեր Սփյուռքի տարբեր համայնքներում առաջանում են պատերազմական եւ այլ իրավիճակներ կամ անհանդուր ժողականության մթնոլորտ եւ մեծ խմբերով մարդիկ ստիպված տեղափոխվում են իրենց էթնիկ հայրենիքը։ Եվ արդեն երրորդը, որը նախընտրելի է, որ պետությունը ունենա, եթե ինքը խոսում է հայրենադարձության հանձնառության մասին, դա նախաձեռնողական պրոակտիվ քաղաքականությունն է։ Երբ որ ինքը մշակում է ծրագրեր, իրավական եւ բարոյական պատասխանատվություն է վերցնում իր վրա կազմակերպելու այդ հայրենադարձությունը եւ ստանձնում է հանձնառություն ինտեգրելու այդ խմբերին Հայաստանում։ Դրա համար մեզ անհրաժեշտ է քաղաքականություն կամ ռազմավարություն, ինչպես որ կանվանենք, օրենքներ եւ իրավական կարգավորումներ։ Դրա մասին նաեւ կխոսենք, թե ինչու են սրանք անհրաժեշտ, հա, որովհետեւ մենք հասկանում ենք, որ հայրենադարձությունը այդքան հեշտ սահմանելի չէ, թվում է, թե բավականին հեշտ է, այսինքն վերադարձն է Հայաստան, բայց մենք պետք է նկատի ունենանք, արդեն այստեղ գալիս են երկրորդ ասպեկտին հայրենադարձության, Սփյուռքին։ Սփյուռքը շատ բազմազան պատճառներով է ձևավորվել եւ հայրենադարձվելու համար մեզ պետք են այնպիսի ունիվերսալ սահմանումներ, որոնք պետք է վերաբերեն եւ Հայաստանից գնացած, Հայաստանից արտագաղթած մարդկանց, նրանց սերունդներին, եւ այն մարդկանց, որոնց իրական հայրենիքը Հայաստանը չէ, նրանք ցեղասպանությունից հետո ձևավորված համայնքներն են կամ Հայաստանի անկախությունից առաջ ձևավորված համայնքներն են տարբեր երկրներում։ Եվ ընդհանրապես Սփյուռքում հայրենիքին կալում շատ բազմազան է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ճիշտ է փոքրի շատ է այդ հայրենիքին կալման բազմազանությունը փորձում է կենտրոնացնել Հայաստանի շուրջ, բայց մենք պետք է նաև հասկանանք, որ Սփյուռքում միանշանակ չէ, որ հայրենիքը դա Հայաստանի Հանրապետությունն է։ Ես հետաքրքիր մի տվյալ բերեմ մեր հետազոտություններից համայնքներում, թե ինչ մտադրություն ունեն վերադառնալու Հայաստան։ Սրանք 2013-ից 16 թվականներին իրականացված հետազոտություններ են, փաստորեն Թեհրանում, Բեյրութում եւ Լոս Անջելեսում, այս երեք համայնքների օրինակը կբերեմ։ Թեհրանում հարցվածների մոտ 1/3-ը, Բեյրութում մոտ 1/4-ը եւ Լոսում մոտ 1/10-ն է մտադրություն հայտնում իր միգրացիոն ցանկությունների մեջ, որ վերադառնա Հայաստան։ Այսինքն մենք ունենք այս ռեսուրսը Սփյուռքում, իհարկե, մտադրությունների կամ ցանկությունների մակարդակով, բայց հայրենիքը պետք է իրացնի այս ցանկությունը պրոակտիվ քաղաքականությամբ, ծրագրեր կազմելով եւ համապատասխան աջակցություններ տրամադրելով այդ ներգաղթող խմբերին։ Տեսեք, եթե մենք մտածենք, որ կամավոր վերադարձ կլինի, Հայաստանը մնացած հայաշատ համայնքների, երկրների համեմատությամբ մրցակցային վիճակում չէ, իր սոցիալ-տնտեսական իրավիճակով։ Հա, այսինքն այս գործոնը Հայաստանին դարձնում է ներգաղթի համար ոչ գրավիչ երկիր։ Այս պարագայում, եթե մենք ուզում ենք հայրենադարձություն, եթե մենք մտածում ենք, որ Հայաստանի ժողովրդագրական խնդիրների լուծման համար, սոցիալ-տնտեսական զարգացման համար, մշակութային, կրթական, գիտական ներուժի հարստացման համար մեզ անհրաժեշտ է Սփյուռքի մեր հարուստ ռեսուրսի ներգրավումը, ուրեմն մենք պետք է անպայման նախաձեռնողական հայրենադարձության քաղաքականություն վարենք։ Եթե ինձ հարցնեին, ես շեշտը չէի դնի հայրենադարձության քաղաքականության վրա։ Ես կանվանեի Սփյուռքի լայն ընդգրկման քաղաքականություն, Սփյուռքի լայն ներառման քաղաքականություն, որը որպես հետևանք, որպես արդյունք կբերեր հայրենադարձության,
Հայաստանում կդնեի ներառող, Սփյուռքի ներառող քաղաքականություն, ոչ թե բացառող, հա, այդ մեկ ազգ, մեկ մշակույթ, եթե լեզվի կրող ես, ուրեմն հայ ես, առաքելական եկեղեցու ես պատկանում, թե ոչ, այս բացառող բաները կհանեի եւ հակառակը կներառեի, այսինքն ավելի շատ գործոններ կդնեի, ով է հայը եւ ով կարող է հայրենադարձվել Հայաստան եւ ինչպես կարող է նա, ինչ միջավայրեր մենք կարող ենք ստեղծել, որպեսզի նա իր մարդկային ռեսուրսը կարողանա դրսեւորել Հայաստանում, որը կհամարի ռացիոնալ հայրենիքը, իրական հայրենիքը, թե իր էթնիկ հայրենիքը, կարևոր չէ արդեն։ Եվ այս պարագայում ինտեգրման գործընթացը երկարաժամկետ կտրվածքով շատ ավելի հեշտ կլինի մեզ համար, քան եթե այլ էթնիկ խմբեր ներգրավենք ներգաղթի քաղաքականության մեջ։ Նախորդ բանախոսը խոսեց հայրենադարձության որպես ներգաղթի քաղաքականության ձևի մասին։ Ես փորձեմ ներկայացնել սիրիահայերի ինտեգրման փորձառությունը Հայաստանում հենց ինտեգրման քաղաքականության եւ հայրենադարձության համատեքստում։ Նախ սկսեմ նրանից, թե ինչու է պետք ուսումնասիրել առհասարակ սիրիահայերի դեպքը։ Վերջին ժամանակաշրջանում երևի թե ամենաարդիական ու քննարկված թեմաներից է։ Այս պարագայում ես կառանձնացնեմ 3 հիմնական գործոն, որոնց վրա պետք է շեշտադրումներ անենք։ Առաջին հերթին սիրիահայերի մեծ ներհոսք մենք ունեցանք, 22,000 սիրիահայ, ովքեր ներգաղթեցին Հայաստան, չնայած նրանց մի մասը տարերային խումբեր, ովքեր արտագաղթեցին, բայց ամեն դեպքում մենք ունենք քանակապես մեծ ներգաղթյալների խումբ, որը մեզ հնարավորություն է տալիս ուսումնասիրել քանակական փոփոխությունները, միտումները տևական ժամանակահատվածում։ Երկրորդ կարևոր գործոնը դա շարունակական բնույթն է ներգաղթի, այսինքն դա դեռևս չընդհատվող գործընթաց է, եւ ելնելով վերջին իրադարձություններից տեսնում ենք, որ այլ համայնքներում արևելքի եւս հնարավոր է նման միտում նկատվի։ Եվ երրորդ կարևոր գործոնը, որ կառանձնացնեմ, դա իրենց կարգավիճակային տարբերություններն են։ Ինչ կարգավիճակներ ունեն նրանք, սիրիահայերը, իրենց իրավական կամ իրենց ընկալումներում, ինչպիսի կարգավիճակներ ունեն, եւ դրանք ուսումնասիրելով մենք կարողանում ենք հասկանալ այն տարբերությունները, այն առանձնահատկությունները, առավելություններն ու բացթողումները, որ կան։ Այսինքն, սա նաեւ մեզ հնարավորություն կտա դուրս բերել որոշակի համապարփակ քաղաքականություն հստակեցված չափորոշիչներով յուրաքանչյուր խմբի համար։ Եվ իմ բանախոսության մեջ ես կանրադառնամ 2 հիմնական հետազոտությունների տվյալներին, որոնց մասնակցել եմ։ Առաջին հետազոտությունը 2012 թվականին է իրականացվել, քանակական լայն հետազոտություն ներգաղթի հենց առաջնային փուլում, ներգաղթյալների հենց ներհոսքի ժամանակ։ Այդ նույն հետազոտությունը նույն սիրիահայերի 10% հետ կրկնվել է 2014 թվականին, ինչը մեզ թույլ է տվել դուրս բերել բացթողումները, ինտեգրման խնդիրները, որոնք ունեցել են հենց նույն մարդիկ, ովքեր նախապես ներգաղթել էին, ովքեր են նրանցից մտադրություն ունեցել արտագաղթել կամ հակառակ հաստատվել են Հայաստանում, եթե կարելի է չակերտավոր այդպես ասել։ Եվ մյուս հետազոտությունը բացահասարակության հիմնադրամների կողմից է եղել, որակական հետազոտություն է եղել։ Այստեղ շատ կարևոր էին ֆոկուս խմբային հարցումները եւ տարբեր դեպքերի ուսումնասիրությունները սիրիահայերի հետ։ Եվ նախքան սիրիահայերի խնդիրներին ու ինտեգրման փորձառությանը անդրադառնալը, ես կուզենայի 2 կարևոր հարցություններ շոշափել, հա, առաջինը ինտեգրման քաղաքականությունն է ներգաղթյալների, եւ մյուսը հայրենադարձության ձևը միջազգային փորձում։ Ինչպես են դրանք իրար հետ հատվում կամ առանձնանում իրարից, որովհետեւ այս պարագայում մենք խնդիր ենք ունենում սիրիահայերի դեպքը տեսնել ինչքանով է տեղավորվում հայրենադարձության կոնցեպտում, թե ներգաղթի քաղաքականության կոնցեպտում։ Հարցի վերաբերյալ կան մի շարք մոտեցումներ միջազգային փորձում, միջազգային ուսումնասիրությունների ոլորտում, սակայն ընդհանուր առմամբ մենք ունենք վաստորեն ներգաղթյալների խումբ լայն ըմբռնմամբ։ Նրանք բոլոր ներգաղթյալներ են, ովքեր եկել են Հայաստան, եւ միջազգային փորձում շոշափվում է 2 հիմնական մոտեցում։ Առաջին մոտեցումը ասիմիլյացիան ձուլումն է ներգաղթյալների, մյուս մոտեցումը դա մշակութային համակեցության մոտեցումն է։ Այս երկու պարագայում մենք տեսնում ենք, որ սիրիահայերի դեպքը ավելի շատ մոտենում է ձուլման մոտեցմանը, քանի որ իրենք էականորեն չեն տարբերվում հասարակությունից։ Իսկ սովորաբար այլ ներգաղթյալ խմբերի դեպքում, այլ երկրների դեպքում իրենք էականորեն տարբերվում են ընդունող հասարակությունից՝ իրենց էթնիկ ծագմամբ, կրոնով, մշակույթով եւ այլն։ Այսինքն մենք ունենք այդ պոտենցիալը իրենց ավելի շատ ներառման քաղաքականության վրա շեշտադրում անել, քան մշակութային համակեցություն ստեղծել։ Այս երկու մոտեցումների վրա փաստորեն միջազգային ստանդարտներով սահմանվում են մի քանի ուղղություններ, ռազմավարության մոդելներ ինտեգրման քաղաքականության, որոնք են մեկուսացնող կամ ինտեգրող, մյուսը
դինամիկ եւ ստատիկ մշտահոս կամ իրադարձային, մենք երբ նայում ենք Սիրիա հայերի փորձը Հայաստանում, իրենց համար իրականացված ծրագրերը ինստիտուցիոնալ առումով, միջազգային կազմակերպությունների կամ այլ կազմակերպությունների կողմից իրականացված ծրագրերը, տեսնում ենք, որ հայաստանյան դեպքը ավելի շատ մոտենում է իրադարձային քաղաքականությանը։ Իրադարձային ենթադրում է տեղային լոկալ արձագանք նշված դեպքին, տեղի ունեցած դեպքին եւ դրանով հանդերձ մշակում է նախադեպային քաղաքականություն, որը կիրառելի է նաև այլ ներգաղթի հոսքերի դեպքում։ Այստեղ մենք մի քանի բացթողումներ կարող ենք նշել ծրագրային առումով, որոնք իրականացվել են Սիրիա հայերի համար, դրանք բոլորը գրեթե ուղղված էին առաջնային կարիքների բավարարմանը։ Երկրորդը, որ ծրագրերի կրկնություն էր տեղի ունենում առաջին, երկրորդ, երրորդ տարիներին, այնինչ ծրագրերը պետք է որոշակի փուլային առումով փոփոխություններ ենթարկվեին։ Եվ երրորդը ընդհանուր մոտեցման բացթողումն էր, որ ընդհանուր համապարփակ մոտեցում չկար եւ համընդհանուր ծրագրային մոտեցում չկար, բացի այդ նաեւ չկային թիրախավորված մոտեցումներ տարբեր խմբերին։ Սիրիա հայերի շրջանում եւս հարցումներ իրականացրեցինք, թե որ ծրագրերն են հիմնականում իրեն գնահատում կամ արժևորում, հիմնականում նշվել են միջազգային կազմակերպությունների կողմից իրականացված ծրագրերը եւ կոնկրետ Սիրիա հայերի կողմից ստեղծված հասարակական կազմակերպությունների դերը։ Այս ամենով հանդերձ, սակայն, շատ կարևոր է մի հանգամանք, որ ծրագրերը իրականացել են մի քանի ուղություններով, քանի որ Սիրիա հայերի ներգաղթը Հայաստան չի ընկալվել միանշանակ։ Այսինքն, ընդունող հասարակության կողմից եւ Սիրիա հայերի ընկալումներում եւ միջազգային հանրության սփյուռքի դիսկուրսներում, ինչպես նաեւ մեր պետության պաշտոնական դիսկուրսում, նրա նկատմամբ վերաբերմունքը եւ ընկալումը միանշանակ չի եղել։ Հիմնականում սփյուռքի եւ Հայաստանի դիսկուրսներում է, որ հայրենադարձության համատեքստում է այն քննարկվել։ Շատ կարեւոր է եղել հենց Սիրիա հայերի ընկալումները իրենց իսկ կարգավիճակների վերաբերյալ, եւ դրա հետեւանքով է, որ որոշակի ծրագրերից նրանք կարողացել են օգտվել կամ չեն կարողացել կամ նախընտրել են օգտվել, չվերցնելով հայրենադարձի կարգավիճակը իրենց վրա։ Հայրենադարձության միջազգային քննարկումները հայրենադարձության վերաբերյալ մի քանի փուլով են ընթանում միջազգային դիսկուրսում։ Դրանք հիմնականում 4 փուլեր են ներառում։ Առաջին փուլը դա նախապատրաստական փուլն է։ Այս փուլը մենք տեսնում ենք Սիրիա հայերի դեպքում մենք չենք ունեցել, քանի որ նախապատրաստական փուլը ենթադրում է հայրենադարձի կողմից իրազեկման, այսինքն տեղեկատվության հավաքագրման փուլը։ Երբ հայրենադարձը տեղեկատվություն է հավաքում տվյալ երկրի մշակույթի, աշխատանքային շուկայի, փաստաթղթային տարբեր ընթացակարգերի վերաբերյալ, մենք տեսնում ենք, որ Սիրիա հայերի դեպքում մենք չունեցանք այդ փուլը եւ իրենց համար առաջին փուլը փաստորեն բացթողում եղավ։ Այստեղ շատ կարևոր մի դիտարկում պետք է ասեմ, որ ֆոկուս խմբային գրեթե բոլոր հարցումների ժամանակ այս դիտարկումը հնչեց, որ Հայաստանում իրենք ապակողմնորոշված վիճակում էին եւ չգիտեին, թե ինչպես իրենց փաստաթղթային ընթացակարգերը լուծել, ինչ ենթակառուցվածքների դիմել։ Հիմնական դժվարությունը կայանում էր նրանում, քանի որ սիրական համայնքում իրենք գիտեին, թե որ կառույցը ինչի համար է պատասխանատու, ինչպես է այդ մեխանիզմը գործելու։ Իսկ Հայաստանում նման ուղեկցող, այսպես ասակ, ենթակառուցվածք իրենց չկցվեց։ Երկրորդ փուլը դա ֆիզիկական տեղափոխության փուլն է, որը ամենացավոտ փուլն է, եւ այս փուլում փաստորեն տեղի է ունենում սոցիալական կապերի կտրում, խզում։ Այստեղ էլ մենք կարող ենք երկու դիտարկում անել։ Առաջինը, նախ Սիրիա հայերը կրկին պատրաստ չէին խզել իրենց սոցիալական կապերը եւ որպես հայրենադարձ ներգաղթել Հայաստան։ Այլապես ենթադրվում է, որ հենց այս փուլում նրանք փորձում են գտնել որոշակի կապեր հայրենիք տեղափոխվելու համար, իրենց սոցիալական կապերը զարգացնել։ Սակայն մյուս դիտարկումը, որը ավելի մի կողմից օգտավետ էր, մյուս կողմից ոչ, այն էր, որ հիմնականում, քանի որ համայնքային այսպես վերստեղծում տեղի ունեցավ հայրենիքում, իրենք մեծ քանակով ներգաղթեցին, վերստեղծեցին իրենց կազմակերպությունները, իրենց սոցիալական միջավայրը։ Սա իրենց մի կողմից օգնեց մտնել այս միջավայր, սակայն մյուս կողմից դա դիտվեց որպես էքսկլյուզիվ քաղաքականություն, այսինքն մեկուսացնող քաղաքականություն։ Դրա մասին վկայում է այն, որ սիրական դպրոցի բացումը, Կիլիկյան դպրոցի բացումը տեղի իրականացվեց եւ դա ուղղված էր միայն սիրահայ երեխաների հանրակրթական կրթությունը ապահովելու համար։ Ես պետք է նշեմ, որ մենք երբ առաջին անգամ հարցումները արեցինք 2012 թվականին, ծնողների մեծամասնությունը նշում էր, որ դա դրական միտում է մեզ համար եւ դա դրականորեն կնպաստի մեր երեխաների ինտեգրմանը։ Սակայն 2 տարի անց նույն հարցման շուրջ նրանք ասացին, որ դա իրենց խանգարել է, իրենց երեխաներին խանգարել է եւ մեկուսացնող քաղաքականության նման են դիտարկում իրենք դա։ Մյուս փուլը դա անցումային փուլն էր։ Ամենակարևոր դիտարկումը, որ պետք է անել, հենց անցումային փուլում է, որ պետությունը պետք է ունենա մեծ ներգրավվածություն։
հայրենադարձների ինտեգրման գործում, քանի որ այստեղ է նրանց, որ նրանց համար ստեղծվում են ժամանակավոր կացարաններ, ժամանակավոր աշխատանքային պայմանավորվածություններ, պետք է նշել, որ հենց այս փուլում պետության դերակատարումը նաև կնպաստեր հենց քաղաքականության առումով, պետական քաղաքականության մշակման առումով, որովհետև այն կընդհանրեր տեղաբաշխման ուղղված քաղաքականություն, այսինքն սիրահայերը իրենք չէին պատկերացնում, թե որ տարածաշրջանում ինչպես կարելի է մտնել աշխատանքային շուկա, ինչպես կարելի է բնակավորման խնդիրը լուծել, եւ այս փուլում է, որ պետք է ակտիվանա պետության դերը ամենաշատը։ Մյուսը դա վերահարմարման փուլն է, որը ամենակարևոր փուլն է ինտեգրման շարունակականությունը ապահովելու հարցում։ Այսինքն այս փուլում է, որ առաջ են գալիս մի շարք մարտահրավերներ, արձագանքներ ու տվյալ հասարակության հետ արդեն առօրյա կենցաղային շփման մակարդակով արժեքային փոփոխությունների եւ վարքային դրսեւորումների մակարդակով է տեղի ունենում ինտեգրման փորձառությունը։ Եվ այս փուլում սիրահայերի կողմից նշված խնդիրները կարելի է բաժանել սոցիալ-տնտեսական եւ սոցիալ-մշակութային հիմնական խնդիրների։ Տնտեսական զբաղվածության խնդիրների լուծումը առաջնային խնդիրն է եղել, որը կողմնորոշիչ դեր է կատարել իրենց արտագաղթի միտման համար։ Նրանք հիմնականում նշում են օբյեկտիվ եւ սուբյեկտիվ մի քանի խնդիրներ. տնտեսության փոքր շուկան, անկայուն տնտեսական միջավայրը, վարչարարական ինստիտուցիոնալ խնդիրները, սրանք տեսնում ենք, որ կրկին իրազեկման փուլում է եղել բաց թողումը, այսինքն նրանք տեղյակ չեն եղել, թե ինչ միջավայր են մտնում։ Մյուս խնդիրը, որ նրանք առանձնացրել են, դա սոցիալական կապերի բացակայության ու տնտեսվարման մշակույթների տարբերություններն են։ Այստեղ մի հետաքրքիր դիտարկում, երբ սոցիալական կապերի մասին էին խոսում, բոլորը, գրեթե բոլորը, մոտ 1/3-ից ավելին նշում էին, որ սոցիալական կապերի բացակայությունը եւ դրա գործառնության պակասը Հայաստանում կարող է հանգեցնել մի քանի անգամվա ձախողման։ Այսինքն, եթե այստեղ դու ունես սոցիալական կապեր, որևէ գործ սկսելիս կամ որևէ նախաձեռնություն սկսելիս, դու անընդհատ կձախողես։ Իսկ դա անընդհատ հիասթափեցնող ձախողումներ էին, որոնք նպաստեցին նրանց արտագաղթին։ Մյուսը մշակութային տարբերությունների մասին են խոսել։ Այստեղ կարդամ մի մեջբերում, երբ Սիրահայ ասում էր, երկուսս էլ հայ ենք, բայց մտածելակերպի տարբերություններ ունենք, ես արևելքի մարդ եմ, հայաստանցին ավելի շուտ արևմուտքի մարդ է։ Հավանաբար դրանից է գալիս մեր մշակույթների փոխհասկացման խնդիրը։ Եվ կրթական խնդիրներն են մեծ տեղ նաև զբաղեցրել իրենց ինտեգրման փորձառության մեջ, առաջինը կրթական համակարգերի եւ բարձրագույն կրթական համակարգերի ծրագրերի տարբերություններն են։ Այստեղ առաջինը, որ կնշեմ, դա հենց հանրակրթական համակարգում սիրահայ աշակերտների հիմնախնդիրներին է վերաբերվում առարկայական տերմինաբանական առումով։ Նրանք չէին տիրապետում այդ տերմիններին արևելահայերեն լեզվով։ Հիմնական մասը չէր տիրապետում։ Մյուսը աստիճանաշնորհման կամ այսպես մասնագիտական տարբերությունների խնդիրներ, երբ ասում էին, որ Հայաստանում որոշակի մասնագիտություններ կամ որոնք Հայաստանում պահանջարկ չունեն, սակայն մենք այնտեղ դրանով ենք ավարտել եւ դա ենք ուսանել, այժմ այստեղ մենք ռեալիզացիայի հնարավորություն չունենք։ Հայաստանում սիրահայերի ինտեգրումը մենք կարող ենք ասել, որ դեռևս շարունակվում է։ Եթե մենք այժմ էլ ուսումնասիրենք, կարող ենք դուրս բերել մի շարք խնդիրներ։ Հատկապես այդ վերջին հոսքերի դեպքում Հայաստան, մենք 1990-ականներից փաստորեն ունեցել ենք մի շարք խմբեր եւ Ուկրաինայից եւ Իրաքից եւ Սիրիայից։ Այս բոլոր դեպքերի ժամանակ մենք այս խնդիրները այսպես կարմիր գծի նման տեսնում ենք, որ ձգվում են։ Մեծամասնությունը դրանք անընդհատ կրկնվող խնդիրներ են, եւ այս դեպքում սիրահայերը այն դեպքն են, որը կարելի է ուսումնասիրել եւ փուլային առումով մշակել համապարփակ քաղաքականություն իրենց համար, որը կարելի է նաեւ տարածել այլ խմբերի դեպքում։